Հայերի չափ եւ թերևս հայերից էլ ավելի եզդիները նախանձախնդիր էին Հայաստանի անկախության խնդրում եւ ոչինչ չէին խնայում նրա պաշտպանության համար։ Հայաստանի առաջին հանրապետության վարչապետ Սիմոն Վրացյան։ Երդիները Հայաստանում բնակվող թվով ամենամեծ ազգային փոքրամասնությունն են։ Ըստ պաշտոնական տվյալների Հայաստանում բնակվում են թվով 35,000 երդի։ Հայերի եւ երդիների բարեկամությունը գալիս է դարերի խորքից։ Այդ բարեկամության հիմքերը դրվել են դեռևս Օսմանյան կայսրությունում համատեղ ապրելու տարիներից։ Առաջին երդիները Հայաստանում բնակություն են հաստատել դեռևս 18-ից 19-րդ դարերում։ Սակավաթիվ երդիները, որոնք տեղափոխվել էին Հայաստան այդ տարիներին, գլխավորապես առևտրականներ էին։ 19-րդ դարի երկրորդ կեսին արդեն դեպի արևելյան Հայաստան տեղափոխվեց երդիների Սիպկի, Զուգրի, Հասանի, Օրդլի և Ռոշկի տոհմերը։ Եզդիների մեծ ներգաղթը դեպի Հայաստան սկսվեց առաջին համաշխարհային պատերազմի տարիներին, երբ Օսմանյան Թուրքիան իրականացրեց կայսրության տարածքում ապրող ոչ մուսուլման ժողովրդերի ցեղասպանություն։ Այդ տարիներին իրականացված ջարդերի հետևանքով եզդիները ստիպված եղան լքել իրենց բնակավայրերը և հայերի հետ միասին ապաստան գտան արևելյան Հայաստանում։ Հայաստանաբնակ եզդիների ճնշող մեծամասնությունը հենց այդ թվականներին Օսմանյան Թուրքիայից մազապուրծ եղածների սերունդներն են, ովքեր ապաստանելով Հայաստանում կարողացան պահպանել իրենց ֆիզիկական գոյությունը։ Հայ եզդիական բարեկամության ամրապնմանը շատ հաճախ նպաստում են միևնույն ճակատագրին արժանանալը, բախտակից լինելը և պատմության միևնույն դժվարին քարուղիներով անցնելը։ Այդ բարեկամությանը խորհրդանշող բազմաթիվ պատմական դեպքեր և դեպքեր կան։ Հայ եզդիական բարեկամության լավագույն դրսևորումներից է 1915 թվականի ցեղասպանության ժամանակ Շանգալի եզդի առաջնորդ Համոեր Շարոյի կողմից 20,000 հայ քրիստոնյաների իր միջոցներով պաշտպանելը և թուրքական կոտորածից փրկելը։ Հայոց ցեղասպանության ժամանակ, երբ Օսմանյան կայսրության իշխանությունները պահանջեցին քրիստոնյա փախստականների վերաբերյալ տեղեկություններ հաղորդել, Համոեր Շարոն մերժեց նրանց և որոշեց պաշտպանել հայերին։ Հայ եզդիական բարեկամության ամրապնման և բարեկամ ազգերի ազատության համար պայքարում մեծ դերակատարություն են ունեցել նաև եզդիական դիմադրության մարտիկները, որոնց առաջնորդում էր Ջանգիր աղան։ Ջանգիր աղան մեծ ավանդ է ունեցել հայ ֆիդեինական շարժման հաղթական ճակատամարտերում, դառնալով հայ ժողովրդի նվիրյալ դաշնակից։ Հենց այդ տարիներին էլ հիմք է դրվում Ջանգիր աղայի և Անդրանիկ զորավարի միջև ամուր բարեկամությանը, որը վերածվեց նաև Քավոր սանիկության։ 1918 թվականի Սարդարապատի և Բաշապարանի հերոսամարտերին մասնակցեցին նաև եզդիական զորաջոկատները Ջանգիր աղայի և Ուսուպ բեկի հրամանատարությամբ և մեծ ավանդ ունեցան Մայիսյան հաղթանակների կերտման մեջ։ Հետագայում Ուսուպ բեկը ընտրվեց Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի պատգամավոր և համարվում էր ժամանակի ամենաազդեցիկ քաղաքական գործիչներից մեկը։ Ընտրվելով Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի անդամ, Ուսուպ բեկը ծավալեց ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն։ 1920 թվականի սեպտեմբերի 20-ին Ուսուպ բեկի նախաձեռնությամբ Ալեքսանդրապոլում գումարվեց Հայաստանի եզդների առաջին համագումարը։ Նա մեծ աշխատանք կատարեց սովի հետևանքները, փախստականների հոգսերը և եզդիական գյուղերի սոցիալական հոգսերը թեթևացնելու ուղղությամբ։ Հայաստանի վարչապետ Սիմոն Վրացյանը իր հուշերում նրան անվանում էր իմաստուն Ուսուպ բեկ։ Երդիները մասնակցեցին ու ավանդ ունեցան նաև Հայաստանի 3-րդ հանրապետության անկախության գործում և Արցախյան առաջին պատերազմում։ Հայ կամավորականների հետ շուրջ 500 երդիներ մեկնեցին ռազմաճակատ և մասնակցեցին Արցախյան գոյամարտին, տալով 3 տասնյակից ավելի զոհեր։ Ապրիլյան քարորյա պատերազմին արիաբար նահատակվեցին եզդի զինծառայողներ Քյարմ Սլոյանը, Վարիս Օզմանյանը և Համլետ Հաջոյանը։ Արցախյան երկրորդ պատերազմում եզդիները կրկին ապացուցեցին, որ հայ ժողովրդի իրական դաշնակիցներն են և հայրենիքի հանդեպ պարտքին նույն զգացումով այսօր էլ կանգնած են Մայր Հայաստանի սահմանների առաջնակցում։ Սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, եզդիներն էլ կամավորագրվեցին ու մեկնեցին ռազմաճակատ։ Ստեղծվեց Քյարամ Սլոյանի անվան եզդիական կամավորական ջոկատ, որը մեկնեց ռազմաճակատ և մասնակցեց ռազմական գործողություններին։ Պատերազմին ըստ նախնական տվյալների զոհվել են 11 եզդի զինծառայողներ։ Հայաստանը եզդիների համար իրական հայրենիք է։ Հայաստանի և Արցախի համար այս դժվարին օրերին եզդիները վերստին ապացուցեցին, որ հայ եզդիական բարեկամությունն ու եղբայրությունը հավերժ է և անխախտ։
իրենց հարևան ազգերից ոչ մեկի հետ նրանք այնքան սեր չեն կապված, այնպես համատեղ չեն գործում, ինչպես հայերի, որոնց նրանք անվանում են եղբայրներ։ Խաչատուր Աբովյան։